Երեք աղջիկ եմ դաստիարակել, երեքն էլ կարմիր դիպլոմներով ինստիտուտները ավարտել են, այ էս վիճակով թողել գնացել են։ Ասեմ ավելին, իր կառավարման տարիներին մի քիչ թույլ չեմ տալի ասեմ, աղջիկս ասեց, ես ինքնաթիռի մեջից եմ թքելու սրա վրա, այդ բարձրությունից։ Դա արդեն ամեն ինչ է ասում, թե մենք ինչ ենք մտածում իրա մասին։ Այդ աստիճան զզվել եք, հատկապես պատերազմից։ Ընդհանրապես, վայ, պատերազմից հետո պատերազմի անուն ուզում եմ ընդհանրապես չտամ, տարավ մուֆտա խեղճ երեխեքին տվեց մսաղացի բերանը։ Այո, այսօր ես որ տեսնում եմ թևը ոտը կտրված երեխեքին, սիրտս մխկտում ա ուղղակի։ Եվ իմ եղբոր տղան էլ ա զոհված։ Ես ցավում եմ ամեն մի երիտասարդի համար։ Մենք այդ ցավը տեսել ենք։ Չեմ ցանկանա անգամ թշնամուս։ Տես թշնամի ա թուրքը ինձ, բայց ես նրան ժողովրդին չեմ կամենա։ Չեմ կամենա։ Ժողովուրդը պիտի հանգիստ խաղաղ ապրի։ Էս որ դառնա, մենք ցիվիլ մարդիկ ենք։ Ոնց կարելի է էս ձևի աչք հանեն, երես, ականջ կտրեն, կանանցի օրգանները մաս-մաս անեն կենդանի, կենդանի։ Ու նա կանգնում է, ասում է նորից եմ ուզում ընտրվեմ։ Գետինը պատռվի, մտնի մեջը։ Կարճ ասեմ։ Հա, բայց